Armenia հերոստատեսության եթերում հայրենիք Սփյուռք հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ սիրելի բարեկամներ, բարև ձեզ Սփյուռքի մեջ շատ սիրելի հայեր, բարև ձեզ Կանադայի և Սիրիայի մեջ շատ սիրելի հայրենակիցներ։ Բարեկամներ, ուրախությամբ պետք է ասեմ, որ մի քանի օր առաջ Երևանում նշվեց Մելքոնյան հաստատության հիմնադրման 85-ամյակը, եւ աշխարհի շատ ծայրերից եկան մելքոնյանցիներ նշելու այդ սքանչելի տարեթիվը։ Այո, 85 տարի շարունակ Մելքոնյան կրթական հաստատությունը հրաշալի մասնագետներ, հրաշալի մարդիկ, հրաշալի հայեր տվեց աշխարհին, մշակույթ, լույս տվեց աշխարհին, եւ հանճարեղ մի որոշումով այսօր այն փակվեց։ Իհարկե, սա շատ դժվար է, շատ դժվար է ընկալել, շատ դժվար է հասկանալ, շատ դժվար է մարսել, բայց ինչ պետք է անես, երբ այդ մասին չեն մտածում, ժամանակին չեն մտածում եւ ժամանակին կանգ չեն առնում։ Ուրախ եմ ասելու, որ այսօր հաղորդաշարի հյուրերն են հայ ավետարանչական կերակցության գործադիր տնօրեն Կանադայից Միրան Ճիզմեջյանը, բժիշկ օրթոպեդ Հրաչ Կիրարյանը Հալեպից եւ Խաչիկ Թրզյանը երկրաչափ դարձյալ Տորոնտոից։ Բարև ձեզ, պարոն Նայք։ Ուրախ եմ եւ շնորհակալ, որ այսօր դուք հայրենիք Սփյուռք հաղորդաշարի հյուրերն եք, եւ մենք արդյոք ենք ունենալու խոսելու ոչ միայն ձեր այս գեղեցիկ կազմակերպած հավաքի մասին, ոչ միայն այն մասին, թե այսօր ինչով եք զբաղված, արդեն իբրև մելքոնյանցիներ, եւ նաեւ այն մասին, թե ինչպես այդ գեղեցիկ հաստատությունը փակվեց եւ այդպես ցավ պատճառեց ամբողջ աշխարհում բոլոր մելքոնյանցիներին, եւ ես չի ասի միայն մելքոնյանցիների, առողջ մտածող հայերին։ Եվ ես ուզում եմ մենք սկսենք մեր զրույցը պարոն Ճզմեջյանից, թե այսօր ինչով եք դուք զբաղվում։ Հայ հավետարանչական ինտերակցիոն հայտնի ինտերակցիոն է եւ բավականին լայն գործունեություն է ծավալում հայրենիքում, եւ եկեղեցական, եւ ինչպես ասում են, բարեգործական եւ հոգեվոր, ասացեք, խնդրեմ, հիմա ինչպիսի ընթացքի մեջ են այդ աշխատանքները, պարոն Ճզմեջյան։ Ի դեպ ասեմ, նաեւ պարոն Ճզմեջյանը եղել է դեռ այն տարիներին, որ մենք Կիպրոսում էինք, գլխավոր հերթապահ Մելքոնյան վարժարանի, ասել է, թե կարգու կանոնի վերահսկիչը, ասել է, թե շատ որոշակի գաղափարախոսության, զուսպ վարկագծի եւ հայրենասիրության կարգավիճ, այդպես է թե ոչ։ Այդպես։ Համեցեք, խնդրեմ։ Կանադայի հայվետարանչական ինտերակցիոնը Ամերիկայի հայվետարանչական ինտերակցիան եղբայր ինտերակցիոնն է Կանադայի մեջ, եւ ընդհանրապես իր ծրագիրները կգործադրի հայրենիքի եւ սփյուռքի բոլոր հայկական կենտրոններում մեջ, չանալով այ ժողովուրդը բահել իր բաբենական հավատքին վրա, որպեսզի կարողանան շարունակել իրենց բավերեն ժառանգ մնացած հավատքին մեջ։ Այսօր Հայաստանի մեջ մենք ունենք Պարոն Ճզմեջյան, շատ ներողություն պիտի ընդհատեմ, բաբենական հավատքը վերջերս փոխվել է տատենական հավատքի։ Տատենական։ Այո։ Չի հասկացա այդ մեկը։ Այսինքն ինչ նորություններ են մտել մեր բաբենական հավատքի մեջ։ Մեր եվրոպական հավատքը ցենք մեր արաքելական Անշուշտ նկատում ենք արաքելական եկեղեցին։ Այո, այսպես հավատքին վրա գետրոնալ եւ այսով շարունակել մեր ցանկը ապրիլ քրիստոնեական ցանկը։ Բայց ինչպես է, որ ներ են թափանցում տարբեր հավատքներ։ Ինչու զորավոր չենք։ Զորավոր չենք, անոր համար որ պետք է գազիմ չափ հաստատված չենք ավետարանի սկզբունքներով վրա։ Չենք ցանոթությունը ունենք, բավարար ցանոթությունը ունենք։ Գիտելիքները ունենք, սկսպունքները ասված այն քրիստոնեական սկսպունքների վրա, եւ հետո մեր օրինակները, որ ունենք մեր արժե, որպես հավատացյալ անձերը կնկատենք, անոնց կյանքերի մեջ կտեսնենք կարգը սխալ ուղություններ, եւ ադոնք մեզ չեն քաչալերեր, որպեսի կարողանանք շարունակել մեր հավատքին մեջ։ Եվ կարևորը գետրոնանալը աստվածաշունչի սկսպունքային սկսպունքներով վրա, եւ անտեղ են առնել մեր ուղությունը կյանքի։ Եվ ուրեմն, ինչպես կասեի, մենք հայրենիքի մեջ ունենք ներգայիս դպրոցներ, մանկաբարձներ, եւ այդ գծով է, որ ես հիմա մի քանի օր եմ դերտամ Ղարաբաղ, այնտեղ Ասկերան գյուղի մեջ մանկաբարձ ունենք, որոն հոգածությունը մենք ստանցնած ենք, ինչպես նաեւ 5 այլ մանկաբարձներ, ուր գճամենք հայկական ծաստիարակություն քրիստոնեական եւ նաեւ հայկական մեր միշակութային ցանկի հետ կապված արնչագիտ սերբան կոզնեյտյուններ։ Անգեզադունին կներային ծառայության գետրոններ, բժշկական խնամք, ադամնապուժարան եւ այլն, որոնց մեր Դարձյալ Ղարաբաղում
Չէ, Երևան եւ Ղարաբաղ, Հայաստան։ Հաստատուն ձեր գործնական շրջանակները այսօր տարածվում են Երևան եւ Ղարաբաղ։ Հայաստան, այո։ Ես Ղարաբաղ ալիս Հայաստանի մեկ քաղաքվելով գասեմ Հայաստանի։ Ես տարածքը նկատի ունեմ։ Այո, լավ է։ Եթե կարող են օգտակար լինել մանավանդ Արցախին, որ այսօր իսկապես շատ մեծ կարիք ունի օգնության եւ Սփյուռքի օգնության, բնականաբար յուրաքանչյուր օգնություն, որը հասնում է Արցախ-Ղարաբաղ, բոլորիս համար եւ հպարտություն է եւ ուրախություն է։ Վերջին որոշումը որ արինք, նաև կաշխատինք սահմանամերձ քյուղերի քյուղացիներին օգտակար հանդիսանալ։ Այսինքն ինչպես։ Այսինքն անոնք որոնք Ղարաբաղ Ադրբեջանի սահմանի մոտ կապրին, որպեսզի անոնք չլքեն իրենց հողերը, այս սնունդայթայթեն կամ գով մտանք, որպեսզի գերնան ադով քյուղացիները հերատես ռազմավարությունը, որպեսզի իրենք մնան իրենց հողի վրա, պահեն հողը։ Նպատակը այդ է։ Այո, այո, դա էլ շատ կարևոր այսօր հարց է, Ղարաբաղցուն Ղարաբաղի հողի վրա պահելը։ Շատ կարևոր հարց է։ Նույնիսկ կարծում եմ պետք է նաև ուրիշ տեղերից գան լցվեն Ղարաբաղ, որպեսզի մենք ունենանք թիվ Ղարաբաղում, Արցախում։ Պարոն Կիրարյանին այսպեսի հարց օրթոպեդ եք դուք ավարտել եք Երևանի պետական բժշկական համալսարանը, այնուհետև շարունակել եք ձեր կրթությունը Մոսկվայում, ստացել եք կատարյալ կրթություն եւ այսօր Հալեբում վիրաբույժ եք եւ վիրաբուժական գործողություններ եք կատարում։ Ասացեք, խնդրեմ, եթե համեմատելու լինեն Երևան, Մոսկվա եւ Հալեբ, այ ինչպիսի նորություններ եք կիրառում օրթոպեդիայի մեջ, որովհետև սա բավականին լուրջ ոլորտ է այժմ եւ նույնիսկ այս ոլորտը վերածվել է պլաստիկ օրթոպեդիայի, այսինքն բոլոր այն թերությունները, մարդիկ, որոնք ունենում են բնածին կամ ձերկբերովի հնարավորություն է ստանում կարգավորների շտկելու։ Խնդրեմ, մի փոքր այդ մասին։ Իհարկե, ես Հալեբից եմ եւ ավարտել եմ Մելքոնյան հաստատությունը շուշտ եւ այստեղ ենք 85 ամյա գտնելու։ Ավարտած եմ հետո Երևանի պետական բժշկական համալսարանը։ Դուք եք ներգաղթել Հայաստան։ Չեմ ներգաղթած ես։ Ուղղակի եկել եք սովորելու համար։ Այն տարիներին այդպես այ օրենք կա։ Եկած եմ այստեղ սովորելու։ 1976-ին ավարտած եմ եւ 76-ից մինչեւ 80-81 թվականը մասնակցություն արած եմ Մոսկվայի բժշկական օրթոպեդիայի կենտրոնական համալսարանի մեջ։ Եվ իհարկե հիմա գծարայեմ ես Հալեբում։ Անձնական իմ կլինիկայի մեջ բարեգործական ընդհանուր միության անդամ եմ եւ երկար տարիներ աշխատած եմ Հալեբի օկոնչյան խաչ ընկերակցության մեջ, որտեղ որ աղքատ մանուկներ, ձերուիներ եւ իհարկե երիտասարդներ գփուժվին համարյա ծրիապար։ Իսկալով օրթոպեդիայի նորություններուն, իհարկե նորությունները շատ են։ Մեր ուսանած ժամանակը դարբեր էր, իսկ հիմա դարբեր է։ Մեր ժամանակ օրինակի համար ձունգի հոդի փոփոխություն չկար ոչ Երևանում, ոչ հիմա իմպլանտացիա են անում, թե ձունգի, թե գոնք ազդրային հոդի իմպլանտացիա։ Բայց միշտ լավ ելքով։ Միշտ լավ ելքով չենք կրնարկել, բայց at least ինչպես որ մենք ասելանքներն հայերեն 80-ի 80 հաջողություններով։ Ամենց որ միշտ հետևին նորություններուն։ Իհարկե ես անցյալ կարոս Հայաստան այցելեցի օրթոպեդիայի ինստիտուտը եւ հիվանդանոցները։ Դեսա որ Երևանում բավական առաջ քացած է։ Մանավանդ Ելիզարովի վերջույթներու երկարացումը։ Եթե լսած եք, այո, իհարկե, մինչև 7 սանտիմ, 8 սանտիմ, մինչև 10 սանտիմ։ Այն է, որ ձեզ ասում է, օրթոպեդիան վերածվել է նաև պլաստիկ, այսինքն դերությունները վերածվել են։ Ելիզարովի կորձիկներով, ուրեմն, այստեղ մասնակիցներ կան։ Ծանրություններ են կախում ոտքի աստիճանաբար։ Ծանրությունների զադը, ուրեմն, ապարատներ կան հատուկ, որ անցկացնում են ոտքի եւ գամաս-գամաս օրե-օր, ուրեմն, մինչև 11 սանտիմ երկարությամբ։ Իսկ դա հսկա ձերբերում է։ Մի ոդկը որ եթե գարջեմ, իսկ մոտ 11 սանտիմ գարելի է, ուրեմն։ Ինչու՞ միայն դա, պարոն Կիրարյան, նրանք ովքեր ցածր հասակ ունեն, կարճա հասակ են, կարող են նաև աշխատել իրենց հասակի վրա։ Այո, մանավանդ մեր հայ աշխարհի համար։ Այո, մի քիչ կարևոր է։ Պարոն Կիրարյան, այսպես մի հարց ուղղեմ ձեզ, զուտ մասնագիտական։
Վերջերս չգիտեմ ինչի հետ է պայմանավորված, գուցե դա աշխարհում էլ այդպիսի վիճակի արձանագրվում, բայց կանայինք ավելի շատ, քան տղամարդիկ ունեն ծնկի հոդի խնդիր։ Այո։ Եվ մասսայական հիմա դեղեր կան ամերիկյան, այս ինչական, այն ինչական, իսրայելական ներարկում են ծնկի մեջ, իբրև թե վիճակը բարև, այսինքն խոսվում է արթրիտի մասին, արթրոզի մասին, արթրոզի մասին, եւ ընդ որում ինֆեկցիոն արթրոզների մասին։ Ասացեք, խնդրեմ, դրանք որոշակի փոփոխություն կարող են բերել։ Եթե սրա մասին մենք խոսենք, շատ երկար կարելի է խոսել, բայց ի՞նչ կարճ խոսենք։ Շատ գծած ու շատ կարճ խոսեմ։ Ուրեմն արթրոզը ընդհանրապես հայերեն 75-ը գանանց մոդա լինում։ Այո, եւ ինչով է պատմում։ Այսինքն ի՞նչն է, կարճ շարժություն, քիչ շարժություն, այսինքն մարմնի քիչ շարժունությունը։ Բայց կանայք։ Ձանրությունը, ծունգի, ոչ, մարզանքի իմաստով։ Ախ, այդ իմաստով, այո։ Ձունգի, ուրեմն, մարմնի ձանրությունը, տարբեր տեսակի հիվանդությունները, իհարկե ասում բոլորը, իհարկե ձունգի ցավեր են առաջացնում, որ սխալներ դան կատարվում փուժման արդյունքին, երբեմն կորտիզոնային սրսկումներ են անում, հորմոնալ, հորմոնալ սրսկումներ են անում, և իհարկե ժամանակավոր այդ ցավը մեղմացնում է։ Կամ երբեմն քաշում են ջուրը, որը մեջը մինս մենիսկի դեպքում հավաքվում է։ Այո, այդ արդեն ուրիշ հիվանդություն է։ Չէ, դա քաշում են, հետո կիդրոկարտիզոն են անում։ Կիդրոկարտիզոն են անում։ Հետո որպեսզի այն խրիաշ չէ, մաշված մասը։ Մաշված մասը որպեսզի ավելի ի վերա գազանում։ Գազանում, այո։ Պրիշկուտյան ուսանած է գերը մի քիչ։ Ուրեմն հիմա նոր թեղեր են ելած բավական երկրների արտադրությամբ։ Այո, բավական երկրներուն մեջ եւ բավական լավ արդյունքներ են տալիս մանավանդած արթրոզներու բարակային։ Եվ իհարկե ձնգի ներ սրսկումներ կան, հյուրանանային աճարներ կան հիմա մասնավոր։ Աճեցնում են այդ մաշված հոտային մագերեսները։ Ամենից որ այս կան գայելի է խոսել գարջ գդրուկ հոտի։ Լավ, իսկ իմպլանտները խրախուսվում են։ Իմպլանտները իհարկե, որտե մարմինը երբեմն չի ընդունում, մերժում է։ Մարմինը ոչ թե չի ընդունում, ռիսկը շատ մեծ է։ Մեծ է, ռիսկը շատ մեծ է, ինֆեկցիայի ռիսկը մեծ է։ Պետք է շատ զգուշանալ, որ իմպլանտ են տնում, անգույները ճիշտ տրվի, որովհետև եթե անգույները ճիշտ չլան եւ իմպլանտացիան ճիշտ չի հեծնա իր դերը, գնամ հոշ կյանքի մեջ, ուրեմն հաշման դամդալ։ Իսկ եթե ինֆեկցիա առաջանա, թարախային ինֆեկցիա առաջանա, պետք է ուրեմն այդ իմպլանտացը ամիջավես հերացվի։ Լավ, լավ, բավականին խոսեցինք, մանավանդ մեր նպատակը դա չէ, բայց քանի որ այսօր իրավիճակային էր, փորձեցինք ձեր գիտելիքներից նաեւ օգտվել եւ հիմա խոսենք Թոշյանի հետ։ Պարոն Թոշյանը, որը դարձյալ Մելքոնյանցի է, որը երկրաչափ է, եւ այսօր ամենադժվար հարցումը հենց պարոն Թոշյանին պետք է ուղղվի, որովհետեւ այսօր ամբողջ աշխարհով մեկ գնում է ճանապարհաշինություն։ Եվ բնականաբար յուրաքանչյուր երկիր հզոր է, եթե հզոր են նրա ճանապարհները։ Եթե ճիշտ են կառուցված, եթե մտածված են կառուցված, այսինքն ճիշտ ռազմավարությունը իրականացվում այդ ոլորտում։ Ինչ է ենթադրում ռազմավարությունը, թե մենք ինչպիսի կանանց տարածքներ ենք հերացնում։ Մենք կարող ենք այդ տարածքները հերացնել, ճանապարհները բացել եւ չխախտել էկոլոգիան։ Բազմաթիվ հարցեր են առաջանում, որոնք կարծում եմ մանավանդ օրինակ Հայաստանի նման երկիրը, որը շատ բուսական երկիր չի, կարող է բերել որոշակի վատար վիճակների։ Ինչ է ձեր կարծիքը, խնդրեմ։ Ես Կանադա, ուրեմն, ընկերության մեջ աշխատում, որ նոր շրջանները, որ բիշմին անոնց ճամփաները կծրակրենք, եւ ներկայիս շատ խիստացած են օրենքները։ Մանավանդ փնուտյան նկատմամբ պետք է շատ ուշադրություն ունենք։ Մանավանդ այս գլոբալ բնության խախտումները մեզ Կանադա, որ նայս ձարգա, ամեն կողմ որ ձարգա, հակառակորդ, երբ որ ջամփամը պիտի փածվի եւ կամ դումը պիտի շինվի, նույնիսկ մեկ ձարի համար շատ ժողովներ գնան եւ այն մինչեւ կփորձենք, որ այդ ձարը բահենք։ Ինչպես որսի Հայաստանը աճապ կանաչություն չի գա, հավանաբար պետք է շատ ավելի խիստ լահոսալ, որպեսզի գարենան բահբանել այդ կանաչությունը, ինչ որ գա արդեն։ Նաև Կանադա, ուրեմն, ուր որ չուր գա լիջեր քեդեր, անոնց նկատմամբ նաև, եւ ուր որ ցուգեր կան, որոնք փնաչունչի վտանգի դակ են,
շատ խիստ օրենքներ կան, երբ որ շինարարություն մի լանոց մոտակա դերերը չեն ցկեր, որոշ չափով հերավորությունը պետք է բախվի եւ այն եւ այն ասպես։ Այսինքն դա լուրջ գործնություն է, լուրջ ռազմավարություն է։ Այո, այո, այո։ Որը հսկվում է պետության կողմից։ Պետության կողմից հսկվում է եւ այսինքն մասնավորը որ կա, մասնավորը կարողանում է կամ թելադրել պետության իր ուզած տարբերակը անելու։ Չէ, փամը չէ։ Կանադայում չկա։ Պետությունը ինքը օրենքները արդեն դրած է, ստիպված ենք օրենքները։ Ենթարկվել այդ օրենքները։ Այսինքն խախտում չլար։ Չէ։ Եվ ասկեդասի 20 դարաջ թերևս 2-3 տեղի հրաման կանեինք, որպեսզի մեր քաղաքացիությունը եւ այլ ընդունվեին։ Հիմա ամենակիչ 6 դարբեր դեղերը պետք է հրաման առնենք, permit, ինչ որ գսեն։ Այո, permit-ները։ Դարբեր-դարբեր իրավունքներն ու բաները, որպեսզի կարենանք ադիգա սկսել այդ գործը։ Եվ բայց շինարարության ժամանակալ մասնավոր հսկիչներ պետք է նային ամեն մեկ մասին, որ այդ բաներուն գեդեվին գոր օրենքներուն։ Պարոն Թոզյան, ինչով է պայմանավորված, որ մենք դրսում Եվրոպայում, Արևմուտքում, ամենտեղ նույնիսկ արաբական աշխարհում եւ այլը տեսնում ենք հրաշալի ասֆալտ, ամուր, ներշնչող ասֆալտ։ Ինչու՞ մեզ մոտ դա չի ստացվում։ Երևանին մեր ասֆալտը այսօր անում են, բայց արդեն չկա։ Քարուքանդ վիճակ։ Ինչ գործընթացներով պետք է անցնի, որպեսզի կանոնավոր գոնե մի 20 տարի ծառայող ճանապարհ մենք ունենանք։ Ճիշտ, փարսիկ, ասֆալտը մի ցանկը ընդհանրապես 20 տարի է, երբ որ ծրագրվի ադիգա։ Երևանը քիչ մը Կանադայի օթի նմանություն ունի, եւ ադալ բաղի բաճարով ծմեր, երբ որ գսարի եւ երբ որ ամառը գալի, այդ շրջանին շատ մեծ ավերներ գլա։ Արաբական երկիներ այդ բաները չունին։ Այն երկիներ, որ բաղ գլան, այս խնդրեմ ունին։ Եվ այսինքն տակի եւ սարի խնդիր է։ Այո, այո։ Եվ դրոմա Քայքայման խնդիր է։ Այո, այո։ Պետք է կարմիրավազ են օգտագործում, աղեն օգտագործում եւ այլը, որը քայքայում է ճանապարհը։ Բայց դա որակի հետ կապվում է։ Անշուշտ պետք է մետիացիով միքսչեր, որ գսեն ասֆալտիզմ, ադիգա պետք է շատ ճամփ լա։ Նույնիսկ ադով հանդերց բաղի եւ դակի հարցը շատ մեծ խնդրեմ ունի։ Նույնիսկ Կանադայի մեջ, որ վերջին արտիական ցեվորը գնեն։ Է քանի տարի գծարան։ Բայց ինչ գնեն։ Կանադա նորեն 20 տարի գտեվե, բայց ուր որ ջեղկեր գլան, հաջորդ տարի ամիջապես անիգա գկոցեն։ Դեր այստեղ էլ նույն բանն է։ Լավ, ուրեմն մենք դա վերագրենք ոչ թե ոչ պրոֆեսիոնալիզմին, այլ ուղղակի բնությանը, եղանակներին։ Շատ լավ, հարգելի մելքոնյանցիներ, այստեղ էիք, շատ փառահեղ նշեցիք 85-ամյակը, ձեր կարոտը, ձեր սերը, ձեր արդարացի վրթովմունքը հայտնելու համար այս հրաշալի հաստատության փակման առիթով։ Մանավանդ մի հաստատություն, որը եղեռնից անմիջապես հետո էր եւ ի սկզբանե նավորփանոց էր ծառայում, այսինքն որքան որբերի տիրություն արեց, որքան հայերի տուն դարձավ, որքան հայկականությամբ շնչեց, ինչպեսի փառահեղ շրջանավարտներ տվեց, ինչ է կարծում պարոն Ջզմեչյան, ինչ է պատճառ դարձավ այդ հաստատությունը փակելու իմ թանգարանի են վերածել, ինչի են վերածել, ուզում եմ դա հասկանալ։ Եվ հետո բարեգործական է, ինչու, ախար շատ խնդիրներ կան, գիտեք, երկու եղբայրները, Մելքոնյան եղբայրները, 500,000 հնչյուն ոսկի էին թողել։ Մեթ հենա հաշվեք 500,000 հնչյուն ոսկի։ Այդ ոսկին էլ ինչպես արագ սպառվեց, որ չիմացանք թե ինչի վրա ծածկվեց, որ չփակեին այդ հաստատությունը։ Դրա տոկոսները բավարար էր ոչ միայն Մելքոնյանը պահելու, այլև շատ ուրիշ վարժարաններ պահելու։ Մի քիչ բարդ-բարդ հարցեր եմ տալի, ձեզ վատար վիճակի մեջ եմ դնում, բայց վերջապես իմանանք սրանց պատասխանները։ Բարի գործականին նման իմաստուն հաստատությունը նա քիչ բան չի արել հայության համար։ Համեցեք։ Գասկաց չի գա, որ բարեկորձական այս ընթացքի մեջ սխալ կայլ մարավ, այսին երկար մտածված որոշումը չէ որ արավ, քանի որ ես իմ կյանքիս ամենաերջանի օրերը Կիպրոսի մեջ եղած են, այնտեղ ամուսնացած եմ, զավակներս, զավակս այդտեղ ծնած է, աշակերտներ, որ ունինք իրենց երջանկակույն օրերում մասին հաճախ կխոսին, դպրոցի այդ միջավայրին մեջ, ուր երկսեր կիշերոտիկ վարժարանի իրենց կհայտայտ էր։ Եվ ես ադորվա պիտի ավելցինեմ նաև Մելքոնյանի փակվելով մշակութային կյանքը Կիպրոսի քաղաքին համար մեծապես վնաս կրեց։ Այսօր մշակույթ
մշակութային ծերնակներ քրտե չգան Գիբրոսի մեջ։ Մելքոնյանի եղազադեն շատ ավելի հաջող ծերնակներ գլլային եւ ժողովուրդը գմասնակցեր այդ ծերնակներուն։ Թե ինչու փակեցին, հավանաբար իմ մտքիս մեջ եղած այն է, որ նյութականը ավելի արժեց, ծանր գշրեց իրենց համար։ Այսինքն որու համար, հասարակական խոսենք, որու համար։ Եթե խոսքը բարեգործականին է վերաբերվում, ասացի, դրանք ասնի վարկագից որթեգրած կազմակերպություն էր բարեգործականը, որու համար։ Ժամանակներին հետ իրենց մոտեցումը եւս փոխվեցավ ասկաբահպանման եւ այլ ծրագիրներու մեջ նյութականի մասը զիրենք ավելի մտահոգելը սկսավ։ Եթե դպրոցը Այսինքն ինչ չէին կարողանում պահել, հա, բայց չէ՞ որ վճարում էր այդ հաստատությունը, աշակերտները վճարում էին։ Վճարում էին, սակայն Էլավ գերազանցն ինչ էր։ Որոշ մեկ մասը դակավին բարեգործականը գողոքար։ Այն շատ չնչին մաս մներ, այդ։ Այսինքն, սակայն ինչպես ասիք, այդ դրված նվիրատվությունը բավարար պետք էր լար դպրոցը բահելու։ Իրենց փակելու դարբեր պատճառներ կրնան ունեցած լալ, դարբեր ծրագիրներ ունին։ Բայց երբ կսեք, որ սխալ էր, այդ սխալի մեջ ի՞նչն էր մտնում, ինչպես կարելի էր անել, որ այդ սխալը չլիներ։ Գիտեք ինչ, ամեն հիվանդություն իր թարմանը ունի։ Այսինքն, եթե Մելքոնյանը հիվանդացած էր նյութաբես հիվանդության թարմանն էլ կարելի է դալ։ Այսինքն, հիմա սյուրքի մեջ դրոց չկա, որ շահի։ Դրոց չկա, որ վնասներու մեջ չէ, բայց Չեն փակվեր, չեն գործի։ Բայց չեն փակվեր, այսօր հայկական կենտրոնը Մալավանդ Մելքոնյան քրթական հաստատությամբ ես կենտրոնը փակելը ինչ կարելի է ասել։ Չեմ ուզել ձանր խոսքը ասել։ Բայց դրոց փակելը շատ ավելի թյուրին հարց է ասեմ, իսկ դրոց փակելը ավելի դժվար հարց։ Այս դրոցի մասին է խոսքը։ Դրոց կամ վարժարան կամ ինստիտուտ, ինչպես ասենք Մուրադ Ռաֆայելյանը, Ներսիսյան դպրոցն է, այսը այն է, որոնք պատմություն ունեն, այսինքն դրանք թանգարան հաստատություններ են։ Այդ մասին է խոսքը։ Ես ասեմ, որ 1926 թվականին Գրիգոր և Գարաբեդ Մելքոնյանները գդագեցին այս վարժարանը, ճիշտ է, գդագեցին Պատրիարքարանին, Վորսոյի կամ բարեգործականի, բայց ասի չի նշանակել, որ ասի իրենց անձնական, ասի գտակվեցավ հայ ժողովրդին։ Իհարկե։ Միշտ ամեն բան ազգին է կտակվում, ոչ թե որ փակվեցավ, եւ որ փակվեցավ, ուզում է լինի նա։ Արդյոք հարցուցին մեր ժողովրդին համահայկական կամ համա ընդհանուր հայկական անձիներ եք։ Ինչու թույլ տվեցիք ուրեմն։ Հիմա հետին թվով խոսելը շատ հեշտ է։ Բայց ինչու թույլ տվեցիք, ինչու մի քանի հոգի որոշիչ դարձան այս խնդիրը լուծելու։ Չեմ դեր մի քանի հոգի է, թե մի քանի հայր հոգի է, բայց այս հարյուրների էլ մեջ դեր եկա։ Այսի պետք է ուրեմն որոշում առնվեր, իհարկե պետք է գարձիկ առնվեր մեր հայ գուսակցություններուն, ներեք ասածս։ Այո։ Հայաստանի կառավարության պետք է գարձիկ առնվեր, մեր երկու կաթողիկոսներուն գարձիկ պետք է առնվեր, եթե չի առնված, չեմ իմանում ադիգա։ Եվ իհարկե մեր բոլոր միություններուն գարձիկը առնվեր եւ հետո որոշում առնվեր, համահայկական որոշում առնվեր։ Եվ ինչպես որ մի քիչ այդ ասի, եթե իսկապես պետք է փակվեր, այս բոլորի որոշումով կփակվեր։ Բայց եթե ինչպես որ ասի, ամեն մեկ հիվանդություն իր թարմանը ունի, Մելքոնյանը նյութաբես կվնասե, Ադորացիևը կարելի է գտնել եւ ուրեմն յութական հարցը լուծել։ Լավ, հիմա ենթադրենք արդեն արվեց։ Այո, պարոն Թոզյան, հիմա ձեզ հետ էլ կզրուցենք, ձեր կարծիքն էլ կիմանանք։ Ես միայն այդեն Թորոնտոյի Սանուց Միության նահանգն էի աչրչանին, հիմա անդամ եմ դագավին եւ մեր մյուս Սանուց Միությունները այդ Սեկյանս նահանգն էիք։ Չէ, անկարան է որ պետքություն լավ, որտեղ Սանուցները միշտ Սեկյանս կլան։ Այո, շիտակեք։ Ուրեմն մյուս Սանուց Միությունները այդ Լոս Անջելեսի, Գիբրոսի, Անգլիո եւ այլն միշտ կապակցության հետ էինք եւ այդ շրջանին, որ լուրը ելա մեջտեղ կամ դարացանություններ կար, մեր Սանուց Միությունը զանազան թե որ փորձեց բարեգործականի ղեկավարներին հետ գապ հաստատել եւ հասկնալ, թե իրապես պիտի կոչվի կամ ոչ, եւ միշտ ասին, որ այդպես բան չի գա։ Եվ այսինքն ճիշտ ինֆորմացիա չեն տված։ Չդվին, երբեք։ Այսինքն գախտնի է եղել։ Անշուշտ, այո։ Եվ հանգարձ օրը լուրը մեջտեղ ելավ եւ ադկետը
Փորձեցինք բարոն Բերձետրակյանին հետ գաբ հաստատել, երբեք մեզ արիտ չդվավ մեր ցանուց միության անդամներուն, և միջի հիմա ադարիտի չդվին, որ գարնակ մեր գարձիկ հայտնել և գամ խոսակցիլ։ Ինչ է կոչում սա, միազնյա իշխանությը։ Իսկաբեսոր ատպես է, այո։ Պարոն Ջզմեջյանը ուզում է դիվանագիտական բանը ասել։ Որքան որ գիտեմ, պարեկորձականը անդամակցության սիստեմի վրա չէ այլևս։ Կորպորեյշնը որպես կգարվեն, ուրեմն այդ ընդրվող վերին մարմինները այլևս… Հասկացա, բայց երբ դարձավ կորպորեյշնը։ Կարծեմ վերջին տասնամյակին վերջերս եղավ, և ուրեմն անդամները իրավասությունը չունին ուղղություն դալու իրենց, քանի որ զեկուցում չեն ստանալ իրենց մեջ։ Այդ պատճառներն մեկն էր, որ իրենք միահեծան գերբով գրցան և որոշում արել։ Լավ, իսկ եղածից հետո իրենք ինչ են պատասխանում ձեր նման մարդկանց։ Ինչ են պատ նախ հիմա ինչ է թանգարանը մնացել է, թե հույն երեխաներ են կարծեմ սովորում արդեն Մելքոնյանում։ Երկու տարի հույն երեխաները կորզածեցին, քանի որ իրենց դպրոցը այրած էր, ուրեմն Փարիսիրական կորզմերին անոնց սրի օրեն դվին։ Ներգայիս Թափուր է։ Ես անցյալ շաբաթ դա գնա։ Եվ որպես թանգարան ենք պահելու։ Ան չեմ քե թանգարան, թե ոչ ավերակներու, այսինքն երբ։ Հսկա տարածք է դա, բայց։ Տեսնենք թե ինչ կլինի։ Սկիզբը քեսը վաճառեցին։ Մի մասը, այո։ Այո, եւ այն ռոմանտիկ, այն գեղեցիկ Մելքոնյանի ամբողջ պատմությունը վաճառեցին։ Հիմա էլ մնացել է այսպես Թափուր, որ ինչ, ինչու համար։ Միթե նա չէր ծառայում իրոք տարածաշրջանից հայ երեխաները Լիբանան, Բեյրութ, Քուեթ, ամենտեղից գային սովորեին։ Մելքոնյան։ Ինչ գեղեցիկ սովորույթներ կար, Հայաստանից դասախոսներ էին հրավիրում, հիանալի կրթություն էին տալիս։ Ես ասեմ դրա մասին, Մելքոնյան իհարկե դուք եղած եք, գիտեք, հսկայական տարածությունը երկու բասկետբոլի թաշտերով, երկու վոլեյբոլի թաշտով, մեծ ֆուտբոլի թաշտերով, ես կա երկու շենքերով, ուսուցչական հանրակացարանով, վիլայով, դոնորության վիլայով, գիտեք, ասիկա, Սպիրկի մեջ այսպիսի դպրոց չի գա։ Սպիրկի մեջ իսկապես այսպիսի դպրոց չի գա։ Ատկեզատ, մենք ունեցած ենք հսկա ուսուցչական կազմ, ինչպես որ Օշական եղած է, ինչպես Բեդելյան եղած է, ինչպես որ Մանուկյան եղած է, Վահան Թեքյան եղած է, Սևու Աբկարյան եղած է, որ այսօր Գողար ասամբլը կղեկան։ Իհարկե մեր հպարտությունն է Սևու Աբկարյանը, Արդեմ Սարգսյանը եղած է, որ ցերա Փյուրկը կհիշե, Հայաստանը չի հիշի։ Ես չի հիշի։ Լավ չէ։ Իհարկե մեր քուխուրա է Արդեմ Սարգսյանը, իհարկե ասոն բոլորը մեջ հսկա թեմքեր են։ Հիմա ես կուզեմ Սևու Աբկարյանի մասին ասել, որ այսօր Գոհար Երճախումբի, որ մեր հպարտությունն է, Մելքոնյանի հպարտությունն է, Սևու Աբկարյանը… Կոլորիտն էր նաև, կոլորիտ։ Մեր բոլորին հպարտությունն է, որ այսօր մեր արվեստը, մեր միշակույթը կներկայացնի աշխարհի բոլոր ծագերու մեջ։ Իհարկե գիտեմ, քանի որ հետո այլ համերգ ունի։ Այո, այո, ատարբեր առիթներով անդրադարձել եմ Գոհար Երճախումբի։ Մեր դիսական բարդքը, մեր դիսական… Լավ, դիսական բարդքը կատարելուց հետո որոշումը չարինք։ Անշուշտ է արինք։ Ինչ է որոշումը ձեր։ Պայքարիլ։ Պայքար մինչև վերջ, պայքարիլ մինչև որ Մելքոնյան կրթական հաստատությունը վերապացենք։ Հույս կա, այդ հույսերով ենք, հույսերով ենք, հույսերով ենք, իհարկե։ Գիտեք ինչ կարող եք անել, լավագույն ձևը ուզում եք ասեմ, քանի որ խոսվեց նյութականի մասին։ Եկեք տարբեր ծրագրեր են հիմա ֆրֆռում օդի մեջ, որոնց հավանականությունը և որոնց ազնվությունը ինձ համար շատ հստակ չէ։ Գումարներ հավաքեք, գնեք Մելքոնյան վարժանը և բացեք։ Հենց դա էլ կլինի պատասխանը։ Բայց կխորինք, որ Փարեկորձականը ցևը գտնա, որ չծախի, որովհետև իրենց համար շատ ամոթալի վիլա ուրիշ գազմագերպի հայկական կա և այդ դպրոցը փանա։ Այ արդեն ամոթը թող իրենց մնա, մենք ինչ մեղավոր ենք, իրենք գրին։ Այո, գիտեմ, բայց պիտի փորձեն, որ չծախեն այդպեսի գազմագերպությանը, պիտի փորձեն հավանաբար ծախել մեկումը, որ գարնա ուրիշ շենքեր շինան։ Այն ադեմ էլ դուք էլ ցույց տվեք ձեր կուսակցական սկզբունքայնությունը։ Չի կարող ինչպիսի հզոր կազմակերպություն էլ լաբարեգործականը, չի կարող միանձնյա որոշում, սա ազգային խնդիր է, սա համահայկական խնդիր է։
հարգանք եւ պատիվ բոլոր կուսակցականներին, ղեկավարներին, բարեգործականին, բայց որևէ մեկին իրավունք չի տրվում միանձնյա ղեկավարելու։ Այն ինչը ազգային է, այն ինչը հայկական է, համահայկական է, ուրեմն համահայկական որոշում պիտի առնվի։ Եթե այդպես լինի, մենք շատ շուտով շատ կարևոր բաներ կփակենք, ասելով որ դա մեզ դուր չի գալիս։ Այո։ Դա մեզ դուր չի գալիս, եկեք նոր մոտեցում որտե գրենք։ Նորից եմ ասում, բոլոր հարցերում կարելի նոր մոտեցում որտե գրել, բայց դա երբեք չի վերաբերվում պատմություն, երբեք չի վերաբերում դարերի հոլովիտով անցած, ոչ մեր վարժարաններին, ոչ մեր հիմնակ ձեռնարկություններին, բանը, որոնք մա հայեր են կրտել։ Կարելի է այստեղ միջանգյալ ասել, որ այս Մելքոնյանը գրնա վերապացվել այդ բարակային, երբ որ մեր զույգ կաթողիկոսները եւ Հայաստանի Ղարաբաղյունը իրենց ցերկը տան, կարիքս փյուրքը արամն է։ Մինչ հիմա լուր մնացին։ Բամը չեն ասում։ Այո, ամենս որ եթե իրենք կարենան ուրեմն դուք պետք է ավելի այդ կողմից գաք։ Ահա, հավանաբար։ Ուղղակի կբահանչենք այդ բանը։ Հիմա արդեն կբահանչում ենք, որ վերապացվի։ Մենք կարծենք, որ նախ որ պետք է ասենք, որ մենք Թեր բարեգործական թե մեծ հարկանք ունի։ Գիտենք, որ տարիներ ընթացքում շատ մեծ գործեր է ասել։ Մեր ամբողջ խնդիրը ներգա ղեկավարները հայկական մոդելում չունին, հայապահպանման մոդելում չունին։ Գիտեք ինչու՞, որտեղ հայապահպանման ռազմավարությունն էլ չունենք։ Այո։ Մենք չգիտենք ինչ ենք ուզում, ինչու ենք ուզում, ումից ենք ուզում, որտեղ ենք ուզում։ Այո։ Ես եթե չես իմանում, դու սկսում ես արդեն այլ վերան։ Երեք աս խոսքիս հայաբահմաման սկացումը, ես ճանոթ եմ իարգե մեկ երկու օքին, շատ լավ հայեր են իրենք։ Չեմ ուզեր անունները դալ, ինչ որ Գենսոնի ամբողջ աշխարհով իրենց թե Հայաստանի մեջ իրենց ներդրումները անում են թե նյութաբես թե բարոյաբես, բայց մարդ չի գա որ յանքի մեջ չի սխալիր։ Բարեգործական ամբողջ յանքի ընթացքին լավություններով անցած է, լավություններով անցած է։ Եվ օկնած է բոլոր աշխարհի հայ ժողովրդի։ Նույնիսկ օդարներուն, բայց սխալները կգադարվին, բայց սխալը ուղղել ավելի լավ բան մնի, քան թե ճուղելը։ Կարելի է ուղղել, ասես։ Կարելի է ամենը։ Չէ, գիտեք ինչ, այսպեսի բան կա, սխալի գինը։ Ինչ է սխալի գինը։ Մեծ է։ Վերջացած։ Շատ մեծ է։ Որևէ բան անելուց առաջ մարդը պետք է նժարին դնի, հասկանալու համար ինչ է շահում, ինչ է կորցնում։ Եթե կորցրածիդ արժեքը շատ մեծ է, դու պետք է շատ լուրջ մտածես, ես ինչ ես անում։ Սերունդների առաջ ես պատասխան տալու, պատմության առաջ ես պատասխան տալու։ Եվ հետո արդեն քո մնացած այդքան հսկա արարցները, ինչ որ բարեգործականը արել է, տեսեք մի քանի տարվա մեջ որքան անցավ մարդկանց աչքից։ Որ այդքան բան է արել այ ժողովրդի համար։ Շատ բան է արել, եւ իհարկե մենք արդյունք։ Լավ, պարոն, այ հաղորդումը մոտեցավ իր ավարտին, գիտեմ որ ցավոտ թեմա է, գիտեմ որ իսկապես բոլոր մելքոնյանցիներն են տարապում։ Մենք երբ շրջում ենք արդեն մի հետ տարբեր համայնքներում, շարունակական այդ հարցն են մեր առջև դնում իբրև հայրենիքի ներկայացուցիչներ։ Մենք իրենց բացատրում ենք, մենք հայրենիքի ներկայացուցիչն ենք, բայց ոչ հայրենիքի ղեկավարը։ Այդ որոշումները մեզանով չեն անցնում, ասում են պետության ղեկավարության խողովակներով, բայց միշտ համաձայն են եղել եւ միշտ միաբան են եղել բոլոր բողոքներին, հասկանալով որ դա անհերատես շատ ցավոտ ու սխալ քայլ էր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Ձեզ բարի ճանապարհ եմ մաղթում։ Շնորհակալ։ Այսպես համարձակ կորովով գնացեք, տեսնենք մինչեւ ուր կհասնեք։ Եվ երբ որ վերաբացվի Մելքոնյանը, դա կդառնա բոլորիս հաղթանակը։ Արդեն մեր նպատակն է հաջորդ հանդիպումը Մելքոնյանի փացման բիդե հանդիպում։ Առիթով։ Եվ մեզ էլ չեք մոռանա հրավիրելու։ 90-ամյակը դեպի դոնենք։ Դեպի դիլիա։ 85-ամյակը դոնենք։ 5 տարի հետո։ Երևանում։ Այո։ 90-ամյակը ասված եթե ուզեմ, պիտի դոնենք Մելքոնյանի մեջ։ Եվ բանն լավելացնենք, հայկական նարաձակսի սխալից երբ որ դառնաս ճանապարհի քեսից, հետ դարձնելն էլ հերոսություն է։ Այդ է շահը։ Հուսանք, որ բարեգործականը հերատես կլինի, իմաստուն կլինի եւ իմաստուն որոշում կկայացնի։ Այդպես ցանկանանք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Եվ ձեզ սիրելի հեռուստադիտողներ, մինչև նոր հանդիպում Հայրենիք Սփյուռք հաղորդաշարով։ Հիշողությունների կարոտը։ Ալինա Խաչատրյան։ Հուզվեցինք, երբ մի փոքր առաջ գնալուց հետո նկատեցինք, որ վարժարանի մի հսկա տարածք կրճատել էին, այն վաճառելով հույներին։ Ես եւ Արտեմն իրար նայեցինք, ցնցումը մեծ էր։ Կարծես վարժարանի ոտքերը եւ ձեռքերը կտրած լինեին, նրան զրկելով իր պատմությունից, ռոմանտիկայից, հիշողությունից։ Կանգնած նայում էի այդ տեսարանը,
եւ այդ պահին ոչ մի բացատրություն չի ուզում լսել կատարվածի մասին։ Տրամաբանական թե անտրամաբանական։ Կատարվածն այնքան նման էր մեզ, այնքան յուրահատուկ, անհետևողականություն, անփութություն անցյալի պատմության նկատմամբ։ Ինչ նպատակով, ինչու ենք այսքան շուտ հոգնում մեր ստեղծածից, ինչու ենք այսքան շուտ հրաժարվում ամեն ինչից, ինչու ենք այսքան շուտ դավաճանում մեր հիշողությանը և մեր պարտականությանը։ Չեմ հասկանում, և թերևս երբեք չեմ հասկանում։